Հոկտեմբերի 17-ին ոստիկանության կրթահամալիրում տեղի ունեցավ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկան Տիգրան Առաքելյանի հոգեհանգստի արարողությունը։ Տիգրան Առաքելյանի ընտանիքի անդամներին եւ հարազատներին ցավակցելուին եկել Հայաստանի Հանրապետության վարչապետը, ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարը, իրավապահ այլ կառույցների ղեկավարներ, գործադիր եւ օրենսդիր մարմինների ներկայացուցիչներ, Երևանի քաղաքապետը, մարզպետներ, քաղաքական եւ հասարակական գործիչներ եւ հարյուր որ ծառայողներ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Տիգրան Առաքելյանը հետմահու պարգևատրվել է արիության մեդալով։ Ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հրամանով սխրագործության համար, իսկ գլխավոր դատախազի հրամանով իրավակարգի ամրապնդման համար մեդալներով։ Հոկտեմբերի 18-ին տեղի ունեցավ Տիգրան Առաքելյանի հուղարկավորությունը։ Զինվորական կարգով հողին հանձնվեց ցանցագործի Դավադիր գնդակից ընկած ոստիկանը։ Տիգրան Առաքելյանի անունը հավերժ կմնա ծառայական պարտականությունները կատարելիս զոհված մեր մյուս գործընկերների անունների կողքին։